Առաջի անգամ եմ ասեղնագործում խաչկարով, ներկայումս պատրաստում եմ կենաց ծառը, դա ինքը Արցախյան զարդանախշերից է։ Այն խորհրդանշում է օրհնություն ու բարեկեցություն։ Հնում այս պատկերներով գորգեր, կարպետներ, բարձի ծածկոցներ ու գոգնոցներ են ասեղնագործել։ Մարթան եւ տեղահանված մյուս կանայք արդեն 1 ամիս է սովորում են գորգանախշ ասեղնագործություն, նպատակը միայն հմտություն փոխանցելը չէ, այլև ազգային մշակույթի հիմքով փոքր բիզնեսներ ձևավորելը։ Մի փոքր բիզնես եմ սկսել տեքստիլի արտադրություն, անկողնային պարագաներ, դեկորատիվ բարձեր ու այս ասեղնագործության եկա դասընթացներին, որ ես փորձեմ իրան կիրառել նաև իմ տեքստիլի թեկուզ բարձերի վրա, անկողնային պարագաների վրա ու շատ հաճելի է, որ նման դասի մասնակցեցի ու մոտը ստացվեց։ Նախշերը վերցնում են հայոց ազգագրության թանգարանի գորգերի հավաքածուից։ Ամեն գորգի պատմություն այստեղ մանրամասն ուսումնասիրում են, որ ընտրված նախշի խորհուրդն ու պատմությունը ճիշտ ընկալեն ու այն փոխանցեն կիրառական իրերին։ Սա տղամարդու գլխարկի ֆրագմենտ էր, խաչքարի նշան է, էլի։ Որտեղ է կիրառվելու սա։ Կարող է տղամարդու շորի վրա, կանաչ շորի վրա, ցանկացած շորի վրա կարելի է կիրառել։ Դասընթացները վարում են Հադրութի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի վարպետները Roots և Next երիտասարդական հիմնադրամի աջակցությամբ։ Սա ևս մեկ քայլ է վերակենդանացնելու հայկական կիրառական արվեստի մոռացության մատնված այս ճյուղը։ Պիտի փորձենք սա կիրառելի դարձնել, այսինքն օգտագործել հագուստի վրա, պայուսակների, գոտիների, զարդերի վրա, որպեսզի սա ավելի կիրառելի դառնա եւ այսպիսով կարողանանք իրեն նոր շունչ հաղորդել։ Դիմելությունը շատ մեծ է ծրագրին մասնակցության համար, մոտ 250 հայտ ենք ունեցել եւ շատ դժվար էր մասնակիցներին ընտրելը։ Ծրագիրն արդեն մի քանի տարի Ղարաբաղից ու Սիրիայից տեղահանվածների համար ստեղծում է հնարավորություն հմտություններ ձեռք բերելու եւ նոր միջավայրում իրենց կյանքը դասավորելու։ Լուսինեն մանկավարժ է, դասընթացին եկել է նպատակային հմտությունները զարգացնելու, դրանք դպրոց տանելու ու փոխանցելու իր աշակերտներին։ Ես դպրոցում եմ աշխատում, տեխնոլոգիայի ուսուցչուհի եմ եւ կարող եմ երեխաներին սա սովորեցնել, հետագայում եթե ժամանակս բավականեցնի, արդեն կարող եմ նաև փոքրիկ բիզնես մտածել սրա հետ կապված։ Ասեղնագործության մեջ մեծ ուշադրություն են դարձնում թելին, որպեսզի ստացվի բնօրինակի մոտ պատկեր, ընտրում են հենց այն գույները, որոնք բնորոշ են հայկական գորգերին։ Ծաղկանուշ Միրզոյան, Ռոմիկ Խաչատրյան, լուրեր։